Հայաստանի օրներ գփոխելու չարչարկված թեման կրկին ակտիվացել է այս անգամ խորհրդանական իշխող մեծամասնության ներկայացուցչի ազգային ժողովի փոխնախագահ Ալեն Սիմոնյանի նախաձեռնությամբ։ Ասում է, մի խումբ երաշտագետներ են իրեն դիմել, հարցը քննարկման առարկա դարձնել, հանրության տրամադրությունները շոշափել։ Մինչդեռ տրամադրություններն այս թեմայով շոշափված են դեռևս 90-ականներից, իսկ քննարկումները հանգուցալուծվել անկախ Հայաստանի օրներ գիոկտին։ Այսօրվա օրներքը ըստ իս Հայաստանի Հանրապետությանը այլևս ինչ ասեմ, կապ, այդքան էլ կապ չունի Հայաստանի Հանրապետության հետ, որովհետև նա չի համապատասխանում օրներկի կանոններին։ Օրներգը պետական խորհրդանիշ է եւ այն այդպեսին դարձնում է ժողովուրդի իր կերտած հաղթանակներով ու պատմությամբ։ Պետական խորհրդանիշը չի կարող փոխվել ինչ-որ մեկի ճաշակով կամ սահմանած նոր չափորոշիչներով, ասում է հրապարակախոս Հրանտ Աբրահամյանը։ Օրինակ մեր հիմնի մասով, մեր հայրենիքը այն երկն է, անկախ իր բոլոր երաշտական, չգիտեմ, բանաստեղծական ворակներից, որը երկերով մարդիկ գնացել են սարտարապետի ճակատամար։ Դրա համար է ինքը հին, ոչ թե որտեղ ինքը աշխարհի լավագույն երկն է, ունի աշխարհի լավագույն բարերը, այլ որտեղ դա պատմություն այդ երկը երկելով մարդիկ անկախություն են ստեղծել, պայքարել են, կռվել են։ Օրներգը պետք է պատմություն ունենա, կոմպոզիտորների միության նախագահ Արամ Սաթյանին հենց այս բանաձևն է խանգարել ժամանակին իր հեղինակած մեղեդի ներկայացնել օրներգի մրցութային հանձնաժողովին։ Մենք բոլորս էլ հասկանում ենք օրներգի նշանակությունը եւ իմաստը ազգի համար։ Ինչ ինքը կարող է անել։ Բաներ կան, որոնք անշուշտ, ես միշտ ասում եմ, ես վերջերս էլ ասեցի, գնում է դեպի դիեզերք եւ վերադառնում է։ Հետհեղափոխական Հայաստանում էլ ինչպես տարիներ առաջ օրներգը փոխելու խնդիրը դրվում է նույն շեշտադրմամբ՝ վերադառնալ խորթային Հայաստանում հնչած Արամ Խաչատրյանի օրներգին։ Ռուսաստանում էլ վերադարձել են խորթային տարբերակին։ Հայաստանում նույնի կրկնությունը աշխարհ քաղաքական տիրույթում պետք է դիտարկել, ասում է հրապարակախոս Տեր Աբրահամյանը, հատկապես երբ հարցուրակարգ է բերում ազգային ժողովի փոխնախագահը։ Պատճառաբանությունները մեղեդին վատն է, բարերը ոչ ոքեղ են, համոզիչ փաստարկներ չեն։ Այս հարցը շատ ավելի վաղուց կա։ Սա որտեղից է սրա ակունք։ Ուրեմն կար մի հատ քաղաքենական զանգված դեռ 80-ական, 90-ական թվականների, որի համար անկախության համար պայքարը, ընդհանրապես անկախ պետությունը եւ այլն անհասկանալի, անընդունելի գաղափարներ էին։ Այդ զանգվածի մեջ ծնվեց այդ պետական մեր սիմվոլների նկատմամբ սենց քաղաքական վերաբերմունքը, որը հետո տարածվեց ավելի լայն մասաների մեջ, որ իբր տեսեք զինանշանը գազանանոց է, կարծես մյուս երկրների զինանշանները ուրիշ բան են, որ հիմնը վատ է եւ այլն։ Եվ այս ակունքները այստեղ են, եւ դրա համար էլ այդ հարցը միշտ ժամանակ առ ժամանակ ինչ որ մեկը փորձել է բարձրացնել, բայց ակունքները այդտեղ են։ Արամ Սաթյանը պետական խորհրդանիշը փոխելու գաղափարին դեմ չէ, մասնագիտական նկատառումներից ելնելով եւ ոչ միայն խորհրդային Հայաստանը վերելք էր ապրում, իսկ հիմա ափսոսանքով հիշում է կոմպոզիտորը։ Յուրաքանչյուր օրդներ պետք է ունենա պատմություն։ Երկրորդը, նա պետք է անպայման ունենա վերընթաց շարժում։ Կարծում եմ օրդներքից շատ բան է կախված։ Ինչի՞ է Արամ Խաչատրյանի հիմնը։ Այդ ժամանակ հայ ժողովուրդը ապրել էր բավականին լավ։ Խորթային տարիներին։ Այո։ Վերելքի մեջ էր, ամեն ինչ ոնց որ թե գնում էր առաջ եւ այլն եւ այլն։ Խոսքերը փոխելով մենք կարող ենք ստեղծել իհարկե շատ լավ խոսքեր, որովհետեւ մոտս քանի մարդ ա եկել, խոսքեր են առաջարկում, ընդհանուր խոսքեր են։ Խոսքեր շատ մեծ նշանակություն ունեն օրդներքի համար։ Եվ կարող են նաև լինել հիանալի խոսքեր գրելով։ Ռուսերը արեցին, չէ՞, Ալեքսանդրովի հիմնը նրանք նորից վերականեցին օրդներքը։ Այդ իրանց թեկուզ մի փոքր հնարավորություն, բայց ոնց որ թե վերելք սկսեցին ապրել։ Ուրեմն մեկը մյուսի հետ շախ կապված է։
Օրներգի հարցը կհայտնվի խորհրդանական օրակարգում, թե ոչ, դեռ չի ուրվագծվում։ Այս առաջարկին ընդդիմացողներ կան նաև Ալեն Սիմոնյանի թիմում, իմ քայլը դա շինքում։ Կարծիքները դեռ հրապարակային չեն, քանի որ թեմայի շրջանառումը Ալեն Սիմոնյանի անձնական նախաձեռնությունն է, խորհրդարանից դուրս, ինչպես եղել է նախորդ տարիներին։ Միքայել Ալբանդյանի խոսքերով եւ Բարսեղ Կանաչյանի մշակած մեղեդիով Օրներգի փոփոխության ուղված քայլերը գործնական փուլ են մտել միայն 2006 թվականին։ Անդրանիկ Մարկարյանի վարչապետության եւ մշակույթի նախարար Հասմիկ Պողոսյանի օրոք ծվել Օրներգի մրցութային հանձնաժողով։ Տիգրան Մանսուրյանի հեղինակած «Եսիմ Անուշ Հայաստանին» էլ է մրցութում ներկայացվել, բարձր գնահատականի արժանացել, սակայն հանձնաժողովը գրեթե միաձայն տասնյակ տարբերակներից կողմ է քվեարկել Արամ Խաչատրյանի «Մեղեդու օկտին»։ Անկախ Հայաստանում այն պետական խորհրդանիշ դարձնելու ջանքերը կիսատ են մնացել, Արամ Խաչատրյանի «Մեղեդու» համար տեքստ ընտրելու տևական ու ծանր քննարկումներն անպտուղ ավարտվել, բարեր այդպես էլ չեն գտնվել։ Ալեն Սիմոնյանը չի թաքցնում, Օրներգը փոխելու հարցը շրջանառության մեջ դնելու խնդրանքով իրեն դիմողների թվում նաև այդ հանձնաժողովի անդամներից կան։